Հրետանային զորամասում ուսումնական ծրագրով նախատեսված դասընթացները հաջորդում են մեկը մյուսին։ Արվում է ռավելագույնը ամրապնդելու և կատարելագործելու զինվորների մասնագիտական հմտություններն ու ունակությունները։ Հետաքրքրությունը առաջին իսկ օրվանից մեծ է եղել, թե ծառայության գալուց առաջ, թե հատկապես տվյալ զորամասում ծնունդը կոչվելուց հետո, հետո պայմանավորված է նրանով, որ մասնագիտությունից կախված պատասխանատվությունը ավելի մեծ է։ Ընդհանրապես չեմ պատկերացրել, որ կարող է գամբանակ հրանոթի վրա հրանոթի հրամանատար որպես նախապատրաստվեն։ Ամիսներ առաջ բանակի շարքերը ամալերած Լևոնը նկատում է, անցած կարճ ժամանակահատվածը բավական էր սիրելու և արժևորելու հրետանավորի բարդ և պատասխանատու մասնակցությունը։ Շատ հպարտ որ ապագա հրետանավոր եմ, որովհետև ներկայումս հրետանին շատ մեծ դեր ունի յուրաքանչյուր բանակի կազմում։ 6 տարի Մոսկվայում ապրել, եկել եմ 2 ամիս առաջ, որոշումը իմն է եղել։ Շառնակելով խոսքը Նարեկն ասում է, այլևս անկարող էր համացանցի միջոցով հետևել հայնքին սպառնացող վտանգին։ Պինդ գրկել է ծնողներին ու վերադարձել Հայաստան, իր նման տղաների հետ համահավասար պաշտպանելու հարազատ բնորանը։ Իմ պարքն է պետք հատամ իմ հայրենիքին։ Գիտակցում եմ, որ եկել եմ այստեղ, սովորում եմ առաջարդին է դորարանոթի հրամանատար, ես իմ հետ ունենալու եմ իմ ջոկատը, որ պետք է գնանք իրար հետ ընկնենք այդ պայմաններում, մենք սաղասել մեր հայրենիքի համար ամեն ինչի պատրաստենք։ Զինվորական ընտանիքում, որ մեծանում ես, արդեն դիսցիպլինան այդ կարգապահությունը ամեն ինչս սերմանվում է քո մեջ մանկուց։ Զինվորական պապիկի, հոր և հորեղբայրների շրջապատում հասակ առած սերժանտ Արությունովը մեկն է այն կրտսեր հրամանատարներից, որ զբաղվում են հրետանու հաշվարկի ապագա հրամանատարների պատրաստությամբ։ Խոսելով այդ մասին, նկատում է, ուսման գործընթացում բեկումնային պահը առաջին ինքնուրույն մարտական կրակն է։ Միայն դրանից հետո է զինվորը զգում հրետանու ուժն ու ապրում թիրախը խոցելու բերկրանքը։ Հողը մաքրել գլորքը նորմալ։ Պահայթյունի ձենը միջով չէ հասնի իրանց տմկատաղանտներին, զգացողությունները, ալիքը կրակոցից հետո, ուրիշ աճիքը հրետանավորի համար, ու ամեն կրակոցով ավելի ես ուրախանում։ Հոգեպես դու տրամադրվում ես այդ ամեն ինչին, այդ էլ մեծ կապ ունի, քանի որ հոգեպես տրամադրվածությունից կախված է, հետո զինվորը կխառնվի իրար պատերազմի դաշտում, թե ոչ։ Հրետանին պատերազմի աստվածն է, այդքան է հերիքա, որ արդեն շատ մեծ աճույքով սովորեմ ես զենքը ու գնամ զորքեր։ Ի տարբերություն Սերգեյի, Աշոտ առաջին քայլերն է անում հրետանավորի մասնագիտական հմտությունների յուրացման գործում։ Խոստովանում է, սկզբում անհապես սպասում էր գործնական դասընթացներին, մի քանի պարապմունքներից հետո սակայն գիտակցեց, առանց տեսական գիտելիքների, ճիշտ և արագ հաշվարկների անհնար է կառավարել հրանոթն ու խոցել թիրախը։ Գործնական ու տեսականը իրար հետ պետք է համատեղվի, համընթաց գնա, որովհետև եթե տեսականը չի մնան, գործնականի վրա շատ բարդ է լինելու։ Դրա համար երկուսին էլ շատ կարևորություն են տալու։ Մարտի տեսականը հյուրացնելուց հետո գալիս է այն գործնականում ամրապնդելու ժամանակը։ Այս օրինակ պարապմունքները անցկացվում են նախ զորամասում, ապա զորավարժաններում, այդ նպատակով անցկացվող ճամբարային հավաքների ընթացքում։ Անձնակազմը գործնական պարապմունքների ընթացքում վարժվելով ավելի է կատարելագործում և բարձրացնում ստորաբաժանումների ներդաշնակումը։ Ինչպես նաև նշեմ, որ մենք գործնական պարապմունքներն անցկացնում ինչպես ցերեկային պայմաններում, այնպես էլ գիշերային և եղանակի ցանկացած պայմաններում, որբիսի էլ ավելի բարձրացնենք անձնակազմի դաշտային վարժվածությունը։ Հաշվարկ ուշադրություն։ Իբրև սահմանամերձ Արծվաբերդ համայնքի բնակիչ Ամլետը լավ գիտի սահմանը պահող զինվորի դերն ու արժեքը։ Ինքն էլ մասնակցել է սեպտեմբերյան մարտական գործողություններին, 2 օր շարունակ կրակել ու խոցել առաջադրված թիրախները։ Ու այդ ամեն ինչ ինձ ավելի աստիպում, որ ես ավելի հմտանամ իմ գործում, որովհետև այդ ընթացքում հասկացել եմ բանակի դերն ու նշանակությունը։ Իմի բերելով մտքերը, զինվորները միաբերան կրկնում են. խաղաղության պահպանման միակ միջոցը հզոր ու մարտունակ բանակն է, որի ամրապնդման ու կատարագործման գործում ամենքս էլ պարտավոր ենք մեր գործուն ու մասնակցությունն ունենալ։ Առաջինը պատրաստ։ Եվ դա պարտավորեցնում է, որ մենք պետք է ուժեղ բանակ ունենանք, օրորի կատարելագործենք թե մեզ, թե մեր բանակը։ Մենք դրա համար ենք հիմա այստեղ, որ սովորենք լավ, մեր զենքերին բոլորս լավ տիրապետենք։ Մենք դա չենք կատարում ինչ-որ մեկին, ինչ-որ բան ցույց տալու համար։ Մեր հիմնական խնդիրը հայրենիքի պաշտպանությունն է։ Մենք բոլորս էլ բանակի մի օղակն ենք ու ամեն մեկս էլ մեր պարտավորվածությունն ու պատասխանատվությունն ունենք ու ամեն մեկս էլ պետք է լուրջ ձևով մոտիկանանք էլ այս հարցերին։ Շատ լուրջ եմ նայում բանակ հասկացողությանը, շատ լուրջ եմ նայում այս ամենին, ինչը որ մենք անում ենք։ Ուշուցանում ենք անձնակազմին, որպեսզի ամեն րոպե պատրաստ լինենք ցանկացած պահի ցանկացած խնդրի կատարման։
Նրսա Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ